ծրագրերը ինչ են հուշում։ Այստեղ թվեր ցույց են տալի, որ մեր 2 ամսվա աշխատած ժամանակավոր պաշտոնակատարը 2 անգամ համարյա ավել ձայնա հավաքել 10 տարի աշխատած քաղաքապետից։ Եվ առաջ տեղն է։ Պարոն Ղարոմյան, շտաբում խմացություն ալկոհոլով եք զբաղված, դուք չէ՞, նկատի ունեմ անդամներ, որտեղ մեծամասնությունը դուրս գալուց ալկոհոլի ազդեցության տակ է, մի քանիսը անգամ ձեր գործընկերները հեռացրեցին այստեղից եւ որոնք իրենց վատ էին պահում։ Շտաբում դուք բոլորը հնարավորություն եք ունեցել շտաբ մտնել, ներսում բավականին մեծ թվով լրագրողներ են եղել եւ ներսում բացարձակապես ոչ մի գրամ ալկոհոլ չկա։ Ինչի է հետևանքը այդ ոչ ադեկվատ պահվածքները։ Ես չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Ինչի է այդքան խմել, ինչ ա եղել, այդպես տխուր է, կարող է արդյունքներն են պատճառը։ Չէ, արդյունքները շատ լավն են։ Բայց մի բան ձեզ ասեմ, ես որոշակի առումով մտահոգվեցի նրա համար, այդքան քրփականներով դուրս եք եկել։ Եթե մենք Պարոն Ղարոմյան, Փարաքարում ԿՊ-ն պարտվել է ապրելու երկրին, կարող եք։ Ես Փարաքարից ոչ մի Մենք տեղեկություն չունեմ։ տվյալները հայտնում ենք ձեզ, Փարաքարում ԿՊ-ն պարտվել է Ես ապրելու։ տվյալներ չունեմ։ Դե մենք ասում ենք ձեզ։ Դե ձեր ասածը իմ համար հիմք չի։ Հրապարակված Ես չեմ տեսել, ինչ եք ուզում ասել։ Ես չեմ տեսել։ Բայց Երբ որ 67% ձայն է հավաքել։ Որովհետև չեք հետևում, հա, ձեր տեխնատոնը ես տեղ եմ հետևել, վաղը կհետևենք, թվերը կնայենք։ Ահա արդեն ամփոփված կլինի։ Իհարկե, բա պետք է ամփոփվի, որ հետաքրքիր չէ, Պաստորա Լյուդվիգ Գյուլնազարյանի շատ հետաքրքիր է, բայց պետք է վերջնական արդյունքներ հրապարակվեն։ հայտնում ենք հրապարակված քշայցում։ Որ մի հոգի հարց տա, որ մեկը հարց տա, Ձեր թիկունքում կանգնած մարդը խմած է։ չեմ կարծում։ Այդ թիկունքի կանգնած մարդը պարտադիր չի, որ մեր շտաբի հետ կապ ունենա։ Բայց ամեն օր, Չգիտեմ ում մասին է խոսքը։ եւ ժամ Ձեր շտաբից է դուրս գալիս։ եւ վիրավորում լրագրողներին։ Սխալ են անում, եթե անում են, մեր շտաբի հետ կապ չունեն հաստատ։ Մասերյաներն ինչպես է, որ Գյումրիում դուք կկարողանաք միայնակ իշխանություն ձևավորել, թե ոչ։ Նախնական տվյալներով ոնց որ ոչ։ Իսկ ինչ է, պես եք պատկերացնում այս դեպքում։ Դա թվերը միջև վերջ հրապարակվեն, որ պատկերացնենք։ Եվ ինչու Գյումրեցին միանձնյա իշխանություն չվստահեց ԿՊ-ին ըստ ձեզ։ Այդ գյումրեցիներին պետք է հարցնել։ Չէ, դու իշխանությունն ինչ էր արել։ Քաղաքացիական պայմանագրի վարկանիշներ ցածր։ Ոչ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը գրավել առաջին տեղը եւ երկրորդ տեխնացույց գրեթե կրկնակյավել ձայնահավաք է։ 51 պլյուս չի հավաքել։ Իհարկե։ Ինչ 9 քաղաքական ուժա մասնակցել ընտրությունների ընթացքը հետևել եք բավականին բարդ ընտրություններ են եղել եւ իմ կարծիքով 2 ամիս քաղաքապետի պաշտոնակատար աշխատած մարդու գլխավորությամբ եթե քաղաքացիական պայմանագիրը գրեթե 40% ձայն հավաքել դա չի կարելի պարտություն համարել։ Դա իրավական process-ներ կար, նախ չեմ ուզում նախորդ խոսալ, որովհետեւ ընտրակաշարքի համար մարդեր ձերբակալվել, հետո բաց թողնել նման խնդիրներ կան, եթե չեմ սխալվում 6 ահազանգել այսօր աղել։